Արցախ ուրացողը դավաճան է, Արցախը ուրացողը դավաճան է, դավաճանություն է։ Դավաճան բառը անտարբեր չթողեց խորհրդարանում արգելված բառացանկի պահապան ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանին։ Պարոն Մանուկյան, այստեղ կան էթիկայի կանոններ։ Չխախտեք, մի վարկյան։ Ազգային ժողովի չգրված օրենքների կանոնակարգով արգելված բառացանկից բառ օգտագործելու համար պատգամավորին հեռացնում են ազգային ժողովի ամբիոնից, այս անգամ ոչ դահլիճից։ Հանգիստ, ներողություն։ Դահլիճից չէ, դահլիճից պետք չի հեռացնել։ Ամեն ինչ սկսվեց մեկ այլ բառից։ Իշխանական պատգամավոր Վիգեն Խաչատրյանը մեղադրեց ընդդիմությանը Կիպրոսում հայկական պատվիրակության դեմ ցույցեր կազմակերպելու համար, անունն էլ սրիկայություն դրեց։ Պակաս սրիկայություն չի, երբ պատվիրակությունը պաշտոնական լինում է արտասահմանում և այնտեղ ցուցադրվում է արհամարանք այդ պետության պատվիրակության հանդեպ կազմակերպելով կներեք այդ բառյամար դեբոշներ։ Սա էլ է սրիկայություն։ Սրիկայության թեման շարունակելով իր ելույթում Մանուկյանը հիշեցրեց Խաչատրյանի օրեր առաջվա հայտարարությունը, թե վտանգավոր է մտածել, որ Հայաստանը առանց Արցախի ապագա չունի։ Հայաստանը առանց Արցախի ապագա չունի, սա շատ վտանգավոր թեզ է։ Դավաճանություն բառի համար Ռուբեն Ռուբինյանը չգիտեմ ինչի վազգաց ուրանալով իր հոր պայքարը։ Մանուկյանին հեռացնելուց հետո ընդմիջվեց ազգային ժողովի նիստը, որի ընթացքում առավոտյան Հայաստան դաշինքը ծափերով դիմավորել էր մոտ 5 ամիս անազատության մեջ գտնվող թիմակից Arthur Sargsyanին։ Հանուն համազգային նպատակների իրականացման եւ հայրենիքի հզորացման ու բարգավաճման երդվում եմ։ Ազգային ժողովում օրը բացվել էր հունվարին ոչ աշխատանքային օրերը 4-ով կրճատելու կառավարության նախագծի քննարկմամբ։ 13 ամիս առաջ այս դահլիճում հայտարարվեց ռազմական դրություն եւ ես իմ եղբայրների հետ գնացի զինկոմիսարիատ ու մեկնեցինք պատերազմին։ Քերոփյանը հերվից է սկսում խոսքը, բայց այդպես էլ չի հասնում նախագծի զեկուցմանը։ Տնտեսական թվեր, հաշվարկներ ներկայացնել չի ուզում։ Իր ասելիքը չինական մի ասացվածքում է գրված։ Չկա մեկը, ով տարվա մեջ 360 օր անցնում է աշխատանքի արևածագից առաջ եւ չի դարձնում իր ընտանիքը հարուստ։ Պետք է անցնենք աշխատանքի, շնորհակալություն։ Հայկական ասացվածքներում ավելի իմաստուն մտքեր կան, Խաչատրյանը առաջարկում է դրանք օգտագործել։ Երկրից մեջբերում է կանում, առանց բաներ ասացվածքներ արեք, ով ալարի ոչ դալարի, ով չաշխատի նա չուտի։ Աշխատանքը գեղեցկացնում է մարդուն, աշխատանքը կապիկին մարդ սարքեց։ Աշխատանքը գալչի անտար, չէ, այդ մեկը չասեք, աշխատանքը գալչի անտար չի փախնի, չէ, բայց էկոնոմիկայի նախարարեք եկեք հիմնավորեք տնտեսական լեզուները։ Թվեր Քերոփյանը հանձնաժողովի նիստում է ներկայացրել։ Agnesa Khamoyan-ը հիշում է ու հետաքրքրվում, թե ինչպես են հաշվել այդ աստղաբաշխական թվերը։ Ես սպասում եի, որ այսօր, հատկապես երբ որ հանձնաժողովի նիստի ժամանակ ձեզ համառորեն փորձում էինք ձեր բերանից պոկել, թե ինչի հիման վրա են հիմնված այս թվերը, դուք կներկայացնեիք մեր բոլոր գործընկերներին, թե ինչպես է հնարավոր լինելու 5 օրվա մեջ ապահովել այս թվերը։ Հուսամ ձեզ չի վախեցրել հանձնաժողովի նիստի ժամանակ մեր այն հայտարարությունը, որ մենք շուտով նախաձեռնությամբ ենք հանդես գալու եւ սուտը քրեականացվելու է։ Ես ակնկալում եմ, որ ձեր եզրափակիչ ելույթում դուք ի վերջո մի կողմ դնելով պոպուլիզմը եւ դեմագոգիան կներկայացնեք այս թվերի բացվածքը։ Բայց Քերոփյանը համառորեն չի ուզում խոսել թվերի լեզվով։ Շնորհակալություն է հայտնում, որ Խամոյանը իր փոխարեն ներկայացրեց էկոնոմիկայի նախարարության հաշվարկները։ Չենք բերել են խորը հիմնավորումները, որոնք քննարկել ենք թիմի ներսում, բայց դրանք էլ կան։ Իսկ ինչու են քաղաքացիներից խլում տոները, անգամ մեռելոցները։ Գեղամ Մանուկյանը ձևակերպում է բազմաթիվ մարդկանց հուզող հարցը։ Ամսի 7-ը պետք է պարտադիր ոչ աշխատանքային օր լինի։ Լավ, 3-4-ը չգիտեմ ինչ է տալու հայ ժողովրդին, որ աշխատի, բայց 31-ը, 1-ը, 2-ը պարտադիր պետք է ոչ աշխատանքային լինեն եւ 5-ը, 6-ը եւ 7-ը։ Պարզվում է, կառավարության այս նախագծով մաքրվում է նաեւ հայի քրիստոնյա անունը։ Աստվածաշնչյան 7 մեղքերից մեկից ազատվում է հայ ժողովուրդը։ Այն որ մենք հիմա ամանորյա 6-7 օրերի ընթացքում զբաղվում ենք որգրամոլությամբ, դա իրականում հակաքրիստոնեական է եւ այստեղ իրականում մենք ոնց որ լուծում ենք ավելի շատ մշակութային հարցը եւ կրոնական հարցը դրական իմաստով։ Իսկ ինչ նախագծով է մաքրելու Քերոփյանը իր թիմակից Արսեն Թորոսյանի անունը, որ խորհրդարանի ամբիոնից խոստովանում է, այո, աթեիստ է։ Հարցեր կան։ Ոնց ասեմ, էլի շատ էժան շահարկումներ ենք անում, շատ էժան։ Սկսում ենք ինչ որ բաների հետ կապել, քրիստոնեական արժեքների, ավանդույթների եւ այլն։ Ու խնդրում եմ տեղից խոսել ընդհանրապես, պարոն Ազարյան։ Տեսեք, ուրեմն ուզում եմ մեր հարգելի հայրենակիցներին մի քանի պարզ բաներ ասել։ Ուրեմն աշխարհում մենք պարոն Ազարյան մի արձագանք էստեղից եւ քրիստոնեաբար ըմբռնումով մոտեցեք միմյանց։ Հա, աթեիստ եմ։ Հարցեր կան։ Լիլիթ Սարգսյան, Իրինա Գևորգյան, Հայլուր։